Մեր Տերը Հիսուս Քրիստոս առաքյալների հետ գնում էր։ Եվ ետևից մի կին 12 տարվա արյունահոսություն ունեցող մոտենում է Քրիստոսի զգեստի գղանցքներին է կպչում, որտեղ իր մտքում ասում էր. եթե միայն Տիրոջ զգեստի գղանցքներին կպնեմ, կբուժվեմ։ Եվ անմիջապես բուժվում։ Մարդկանց անհայտ է լինում այդ բուժում, որտեղ իր մեջ է տեղի ունենում փոփոխություն, արյունահոսություն ուներ, դադարում է այդ արյունահոսությունը, ոչ ոք չիմանում ինչ կատարվեց։ Բայց մեր Տերը իմանում է, որ այդ բոլորը կատարվել է եւ ասում է. ով դիպավ ինձ։ Առաքյալներն են ասում են. դե ժողովուրդն է քեզ դիպում, ոնց թե։ Ամբողջ ժողովուրդը խռնվում է քեզ նեղում, ասում ես ով դիպավ են։ Չէ։ Ես այդ ամբողջը չեմ ասում։ Որ չեն էլ հասկանում ինչի համար են խռնվել են։ Մեկը գիտակցված մեծ հավատքով մոտեցավ իմ զգեստի գղանցքներին դիպավ եւ բժշկվեց, այս սրա մասին եմ ասում։ Այս սրա մասին եմ ես ասում։ Եվ կինն էլ եկավ խոստովանեց ամեն ինչ, ասեց, որ ես 12 տարվա արյունահոսություն ունեմ։ Հիմա ճիշտ այդ նույն պատմություն, Քրիստոսի այս պատմությունը ամեն օր եկեղեցում, ամեն օր պատարագին տեղի է ունենում։ Պատարագի ժամանակ քահանան խորհրդանշում է Քրիստոսին, չէ՞։ Մենք ինչու ենք գնում խաչվառն ենք, խաչն ենք համբուրում, երբ մեր մամիկները սիրում են նաև քահանայի փեշը համբուրել, չէ՞։ Փեշին կպնել, որ օրհնություն ստանան։ Շատերը Քրիստոսին կպան, բայց մեկը բուժվեց։ Այսինքն ինչու այդ մեկը բուժվեց, որտեղ իրապես շատ տանջված էր։ 12 տարի արյունահոսություն, գիտեք այդ ինչա կատարվում։ Ուղղակի լուծված էր այդ կինը, տանջված էր, չարչարված էր, անտանելի հիվանդություն էր։ Եվ անկեղծ հավատով էր դիմում Տիրոջը։ Եվ այդ պատճառով ինքը բուժվեց։ Նույնն է նաև սուրբերի նշխարները, մասունքները, ավետարանը, խաչը, հա։ Այս նույն մոտեցումը պետք է լինի։ Եվ ինչպես այդ կինը այդքան մտորում արեց, այդքան ապրում ունեցավ, անկեղծ հավատով մոտեցավ Քրիստոսին 12 տարվա ապաշխարությունից հետո ու անմիջապես բուժվեց, ճիշտ այսպիսի մոտեցում էլ մենք պետք է ունենանք սրբությունների։ Սրբությունները այո շնորհաբաշխման աղբյուր են միանշանակ, սուրբերի նշխարները, խաչը, ավետարանը, Տիրոջ մարմինն ու արյունը, բայց այս բարձր գիտակցությունը, անկեղծ հավատը եւ մեծ նվիրումը, զղջումը պետք է լինեն, որպեսզի մեզ հասներ շնորհաբաշխությունը, թե չէ, այն ամբողջի նման Քրիստոսի փեշերին կպած կգնանք, բայց ոչ մի շնորհել չենք ստանա։ Ուրեմն նմանվենք այս 12 տարվա արյունահոսող կնոջը, անկեղծ սրտով մոտենանք Քրիստոսի զգեստի գղանցքներին եւ շնորհաբաշխության աղբյուրը կբացվի մեզ համար։ Ամեն։